Քանի որ չեմ կարող վառել իմ տունս, որտեվ փրկարար ծառայությունը ամբողջովին այստեղ ոստիկանների հետ ու հաստատ ոչ մի բան չի լինելու, որոշեցի նրանց համար սրանք թողեմ, որ լույսը վառեն խոզի ոտ և մի քիչ ուտելիք իրանց համար, խոզի կաշի, ստեղ են իմ երեք երեխաները ծնվե մեծացե, սա էր իմ ուրախությունը, իսկ հիմա իմ տխրությունը, չեմ մտածում անգամ տան մասին, ստել եմ թողե, ուտելիք, որ գամ ուտեմ, ամբողջ ցավը նրանում ա, ժողովուրդ, որ մենք մեր հողը թողում ենք, բայց մեր հողի վրա, մեր հողում, մեր տղեկի արյունը, ու այդ արյան վրով նրանք են քայլում. Բարո մնաս իմ սիրելի տուն։